Հայաստանի ֆինանսական համակարգը գտնվում է կայուն ու դինամիկ աճի փուլում, հայտնում է կենտրոնական բանկի նախագահը։ Մարտին Գալստյանի խոսքով ֆինանսական կազմակերպությունները թեև տուժել են համավարակի հետևանքներից, ծառայությունների մատուցումը չի խաթարվել։ Բանկերը արագ արձագանքելով ստեղծված իրավիճակին իրանց նախաձեռնությամբ տրամադրվել են հաճախորդներին որոշակի վարկային արձակուրդներ, շարունակել են տնտեսության վարկավորումը, այդ թվում ապահովելով կառավարության հակաճգնաժամային միջոցառումների իրականացումը։ Ըստ Մարտին Գալստյանի, Հայաստանի ֆինանսական համակարգն այժմ ունի բավարար կապիտալ ու իրացվելիություն ճգնաժամային իրավիճակին դիմակայելու համար։ Օժանդակության ծրագրերով բանկային համակարգի հետ համատեղ մոտ 80 միլիարդ դրամ է տրամադրվել կառավարությանը։ Իսկ վարկերն ու ավանդները թեև նախկինում գրեթե համաչափ աճ էին գրանցում, այս տարվա ճգնաժամային պայմաններում ավանդների աճը համեմատաբար դանդաղել է, մինչդեռ վարկի ծավալները շարունակում են աճել։ Առաջինը դա հիպոթեկային վարկերի շուկան է, որը տարեկան միջին աճի տեմպը եղել է 15%։ 84 միլիարդ դրամից այս բայդրությամբ հասել ենք մոտավորապես հանգապատկվել է հասել ենք 417 միլիարդ դրամի։ Երկրորդ սեգմենտը դա սպառողական վարկերն են, 175 միլիարդից 957 միլիարդի տարեկան աճ մոտավորապես 16%, եւ ամենաարագանցիկ աճը ունեցել են բիզնես եւ գյուղ վարկերը, որոնք 360 միլիարդից այս բայդրությամբ հասել են 2 տրիլիոն 157 միլիարդ ցուցանիշի։ Այդուհանդերձ կենտրոնական բանկի նախագահի խոսքով համավարակի ճգնաժամային շրջանի երկարաձգման եւ տնտեսվարողների եկամուտների նվազման դեպքում հնարավոր է արձանագրել նաեւ վարկային ծավալների աճի դանդաղում։ Մոտավորապես 550,000 ֆիզիկական անձի վարկեր վերանայվել են, տրվել են արձակուրդներ, մոտավորապես 17,000 էլ իրավաբանական անձի հետ բանակցությունները տեղի ունեցել։ 1.3 տրիլիոնի ընդհանուր վարկային պարտավորություններ հետաձգվել են, 1.3 տրիլիոն դրամ։ Ու բանկային համակարգ չի մտել մոտավորապես 100 միլիարդ դրամ, որը պիտի բանկային համակարգ մտներ։ Խնդրահարույց վարկերի տեսակարարքը շիրն ընդհանուր վարկային պրոֆիլում 6.3% է։ Կենտրոնական բանկի նախագահը մտավախություն է հայտնում, որ համավարակային ճգնաժամի հետևանքով եկամուտների կրճատման դեպքում այն կարող է հասնել 10%-ի։ Նազելի Ստեփանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։